Բարևձե սարգելի Facebook-յան օգտատերեր։ Այսօր մեր հյուրն է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Նյարդաբանության ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Աստղիկ Բժշկական Կենտրոնի Նյարդաբանության Ծառայության ղեկավար Մանվելյան Հովհանես Մորիսովիչը։ Բարևձեց Հովհանես Մորիսովիչ, ողջունում եմ ձեզ ԵԳԻՍ Տեղագործական Ընկերության անունից, հայտնում եմ իմ շնորհակալությունը, որ կարողացաք ժամանակ տրամադրել մեր հարցազրույցի համար։ Այս մի քանի օրերին Facebook-յան մեր օգտատերերի կողմից հավաքագրել ենք բավականին հետաքրքիր հարցեր կապված իրավիճակի նյարդաբանական խնդիրների հետ, և կարծում եմ այսօր շատերը կգտնեն իրենց հուզող հարցերի պատասխանները, ինչու՞ չէ նաև լուծումները հարցազրույցի վերջում։ Եթե թույլ կտաք, անցնենք հարցերին։ Բարի երեկո, շնորհակալ եմ, որ հավիրեցիք ինձ, և իհարկե, եկեք զրուցենք։ Նախ անդրադառնանք ավելի հաճախ կրկնվող հարցերին, հետո կփորձենք արդեն առանձին կոնկրետ դեպքերի, հա, վերաբերյալ հարցերին անցնել։ Առաջին հարցը. Արդյոք իմունիտետը եւ օրգանիզմի դիմադրողականությունը դժում են ընկճվածությունից եւ տագնապային տրամադրություններից։ Բավականին լավ հարցադրում է, որովհետեւ բոլորին հայտնի է, որ ստրեսը, մշտական ստրեսը ունի դրական էվոլյուցիոն դեր։ Ստրեսի ժամանակ մեր օրգանիզմը մոբիլիզացիա է ենթարկում բոլոր հնարավոր ուժերը, որպեսզի դիմակայի խնդրին։ Սակայն այդ ստրեսը պետք է ունենա համապատասխան ինչ-որ մի ժամանակ։ Ստրեսը կարանտինի պայմաններում դառնում է անմիջական, մշտական եւ անվերջ, եւ օրգանիզմը կորցնում է իր ռեսուրսները, հնարավորությունը դիմակայելու, եւ իհարկե մենք դառնում ենք անհամեմատ ավելի խոցելի։ Եվ մեր իմունիտետը, որը նպաստում է եւ կապված է ստրեսային հորմոնների հետ, կարող է դառնալ եւս խոցելի։ Դրա համար էլ մենք պետք է փորձենք բժիշկներով գտնել այն ոսկյա ստանդարտն ու բալանսը, երբ որ ստրեսը քիչ դոզավորված եւ կառավարելի կարողանա նպաստել մեր ճիշտ իմունիտետի զարգացմանը եւ ճիշտ իմունիտետի պատասխանի զարգացմանը։ Իհարկե դա շատ կարեւոր է եւ ցանկալի է։ Ինչքանով են սպասելի քրոնիկ հիվանդությունների սրացումները կապված կորոնավիրուսի հետ։ Այս պայմաններում քրոնիկական հիվանդությունները իհարկե գլուխ են բարձրացնելու։ Եթե բժիշկները կատակում են, որ չկա առողջ մարդ, գոյություն ունի միայն վատ հետազոտված, գուցե ինչ-որ հարցում ճիշտ է, եւ այն բոլոր մարդիկ, որոնք ունեն քրոնիկական հիվանդություններ, շաքարային դիաբետ, ռևմատոիդ արտրիտ, ձեռքերակային գերճնշում եւ այլը, այս պահին, երբ որ նրանք զրկված են ամենօրյա բժշկի հետ շփվելու հնարավորությունից, երբ որ հեռուստատեսությունը նեգատիվ ինֆորմացիա է բերում սարսափելի մեծ քանակով, երբ որ միացում ես հեռուստատեսությունը, դու չես լսում, թե ով առողջացավ, հակառակը, առավոտից ուզում ես իմանաս, քանի եւս մարդ ավելացավ, քանի հոգի եւս հիվանդացավ, այդ նեգատիվը, որ ժուռնալիստները մեզ ամեն օր ներկայացում են, բացասական, դառնում է մեր քրոնիկական ստրեսի պատճառը եւս։ Եվ քրոնիկ հիվանդը, որը այսօր լսում է ցանկացած հաղորդումը եւ լսում է, որ իր ունեցած սիմպտոմները, որոնց պատճառով ինքը ավանդական դիմել է բժշկի, կարող է նաեւ COVID-ի սիմպտոմներից մեկը լինի, հազը լինի, ջերմության բարձրացումը լինի, քրոնիկական հոգնածությունը լինի, գլխացավը լինի, կոկորտի խեղտոցը լինի, նա սկսում է մոռանալ, որ նա ուներ այս հիվանդությունը եւ սկսում է մտածել, թե նա ձեռք է բերել նոր հիվանդություն։ Քրոնիկական հիվանդություններով տարապող բոլոր մեր հայրենակիցներին պետք է խորհուրդ տանք, որ մինչև բժշկի հետ քննարկելը պարտադիր շարունակեն իրենց նշանակված բուժումը։ Անկախ նրանից, թե բժիշկը նշանակել էր որոշակի ժամկետով, մի ամիս, մի շաբաթ, թե մի 10 օր, մինչև բժշկի հետ հանդիպելը պարտադիր պետք է շարունակել իրենց բուժումը, որովհետև այս պահին, երբ որ սահմանափակ է բժշկական խորհրդատվությունը, դա կարող է դառնալ խնդիր։ Հաճախ կրկնվող հարցերից էր նաև սա, հա՞, ինչ ախտանիշների վրա պետք է ուշադրություն դարձնել, որոնք պահանջում են նյարդաբանական խորհրդատվություն։ Խոսքը ընդհանուր նյարդաբանական խնդիրների մասին է։ Քրոնիկական ստրեսը ունի մարմնավորվելու հնարավորություն, այսինքն օրգանիզմը հոգնում է դիմակայել ստրեսին եւ սկսում են զարգանալ տարբեր իրավիճակներ, որոնք դեռ հիվանդություն չեն, բայց վիճակ են։ Դրան է ամենահաճախ հանդիպողը վեգետանոթային դիստոնիան է, կամ անգլերեն գրականությունում ավտոնոմ դիսֆունկցիա, երբ որ մեր մեգետատիվ նյարդային համակարգը չի կարողանում դիմակայել եւ զարգանում են սիմպաթիկ կամ պարասիմպաթիկ նյարդային համակարգի խախտումներ, սրտխփոց, ադրենալինի մեծ քանակի դուրս արտնկումը արյան հոսքի մեջ,
ճնշման բարձրացումը, վախի զգացողությունը, սարսափի զգացողությունը, վատքում, քրտնարտադրություն, մաշկիչորություն, աղիների գործունեության արագացում կամ դանդաղացում, այս ամենից հետո, երբ օրգանիզմը փորձում է դիմակայել, սկսում է երկրորդ էտապը, սիմպաթիկ կրիզը փոխարինում է պարասիմպաթիկ կրիզով, պարասիմպաթիկը սիմպաթիկով, կամ էլ կառուցում են խառը բնույթի կրիզներ, որ այս բոլոր համակարգերը միաժամանակ խախտվում են։ Պատկերացեք մի մարդ, որը լսում է միայն նեգատիվ ինֆորմացիա, որը չունի այս պահին հնարավորություն բժշկական օգնության, շատ ժամանակ զանգերը դեպի շտապ օգնություն սահմանափակվում են, որովհետև իսկապես բոլորը զբաղված են, և իր մեջ զարգանում է վեգետատիվ կրիզ։ Նա մարմնավորվում է, և մարդը սկսում է մտածել, որ նա իսկապես ունի մի խնդիր, որը պահանջում է շտապ միջամտություն, բանի գրողն է զարգանում և խուճապը։ Հետաքրքիր մեր հարցերից էր նաև սա. Դեղորայքային բուժումը պետք է զուգակցվի այլ բուժման հետ, ի՞նչ այլ մեթոդներ են կիրառվում հիմա։ Շատ լավ հարց է, որովհետև հույսը դնելով, որ մենք դեղորայքով մենք կարող ենք լավացնել հիվանդին, և հիվանդն էլ, եթե ինքը հույսը դնի, թե կա այդ կախարդական դեղամիջոցը, որը ընդունելուց նա պետք է սեպարտազատվի այս բոլոր խնդիրներից, չկա։ Եվ դրա համար այս ցանկացած տիպի բուժումը, դա պետք է լինի կոմպրոմիս և համագործակցություն։ Ինչ է պահանջում բժշկից։ Արհեստավարժություն, որպեսզի ճիշտ գնահատվի ախտորոշումը, ճիշտ գնահատվի վիճակը և ընտրվի ճիշտ դեղ, որը պետք է գոնե համապատասխանի բանալին կողպեքին։ Ինչ է գալիս հիվանդից, հիվանդի կողմից։ Առաջինը դեղորայքի ընդունումը, դեղորայքի ընդունումը այն կարգով, ինչպես նշանակված է։ Ոչ թե երբ հիշեցի, ոչ թե բժիշկի խաթր 10 օր էլ կխմեմ, ոչ թե երբ որ դոզան ավելացրեցի ինքնուրույն կամ պակասացրեցի, ոչ, այնպես ինչպես բժիշկն է նշանակել, եւ որոշակի ֆիզիկական ակտիվություն պետք է ցույց տա նաեւ հիվանդը, որովհետեւ տանը նստելով, տեղից չշարժվելով, մենք չենք արդյունքի, եւ երբ որ մարդ քայլում է, շարժվում է, նա նպաստում է նրան, որ օրգանիզմի մեջ արտադրվում են էնդորֆիններ, և դրանց հաշվին էլ հիվանդը սկսում է իրեն լավ զգալ։ Կասեք սահմանափակենք, արգելված է դուրս գալը, ինչ է խանգարում տանը, աթոռի հետևը կանգնած քայլել, և դնել ժամանակացույց, 1 ժամ օրեկան քայլենք, ինչ է խանգարում որոշակի մարզվել, շնչառական վարժություններ անել, այդ ամենը պետք է անի ամեն մեկը, մանավանդ այն մարդիկ, որոնք ունեն քրոնիկական հիվանդություններ, որովհետև ֆիզիկական ակտիվությունը միշտ էլ օգտավետ է լինելու, հիպոդինամիան, անշարժունակությունը վստահ եմ կխանգարի մեր դրական արդյունքներին։ Հարց ունենք նաև սրտաբանի կողմից տրված։ Քանի որ այս օրերին շատ է խոսվում բարձր սիրտանոթային ռիսկով հիվանդների կովիդով հիվանդանալու մասին, և նրանք նույնպես ստանում են ինֆորմացիա մեդիադաշտից, դիմում են բժշկին տագնապային վիճակներով, ինչ խորհուրդ եք տալիս այս խմբի հիվանդներին։ Իսկապես մեծ խնդիր է, որովհետև, ինչպես արդեն ասացինք, մեդիադաշտը փորձում է ավելի նեգատիվ ներկայացնել ամբողջ իրավիճակը, ոչ միայն Հայաստանում, Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հիմա մեդիադաշտը հեռուստատեսությունը միացնում է, տեսնում ես միայն վատ լուրերը, դիակներին տեղ չկա, թաղումնային բյուրոները լիքն են, և շատ քիչ է լուսաբանվում այն բոլոր հաջողակ դեպքերը, բազմաթիվ, որոնք առողջանում են, լավանում են և դուրս են գալի հիվանդանոցից, ցավոք սրտի, կամ էլ, որպեսզի քաջալերեն տարեցներին, ասում են 105 տարեկան տատիկը առողջացավ, 100 տարեկան պապիկը ապաքինվեց, բայց այստեղ հարցը տարիքի մեջ չի, տարիքը ընդամենը թիվ է, 35, 46, 105, այդ թվերի ետևում ենք պետք է տեսնենք կոնկրետ մարդկային կյանքեր և մարդկային հաջողությունների պատմություն։ Սիրտանոթային հիվանդները, որոնք իհարկե ունեն խնդիր ցիրկուլյացիայի հետ, այդ թվում փոքր օղակում, այսինքն թոքային զարկերակի համակարգում, ևս խոցելի է։ Ինչպես նաև խոցելի են բոլոր այն հիվանդները, որոնք տարապում են բարձր զարկերակային ճնշումով, շաքարային դիաբետով, թոքերի օբստրուկտիվ խնդիրներով։ Այս հիվանդները պետք է առաջինը շարունակեն պարտադիր իրենց նշանակված դեղորայքային բուժումը, երկրորդը փորձել իջեցնել ստրեսի մակարդակը,
Եվ եթե դիաբետով հիվանդին հայտնի է, որ գույցգոյություն ունի մկանային գլիկոլիս, ֆիզիկական վարժություններով նա կարող է նվազեցնել շաքարի թիվարյան մեջ, նույն բանը կարելի է անել նաև ստրեսը նվազեցնելու համար։ Այսինքն, եթե մեջը կա բարձր ադրենալին, այդ ադրենալինը ոչ թե ուղարկել պանիկրո զարգացնելու համար, այլ հակառակը ֆիզիկական վարժությունների համար։ Եվ վերջապես, երբ որ այս իրավիճակը զարգանում է, մարդիկ գիտեն, թե սա ինչ է, կարող են տարբերել հիվանդ, որ մշտական գիտի, թե ինչպես է զարգանում պանիկ գրոհը, նա գիտի սցենարիոն։ Հիմա կսկսի սիրտս արագ աշխատել, օդը չի հերիքի, վախի զգացողությունը կլինի, կոկորդը կխեղդի, իսկ մեզ շատ մարդիկ ճանաչեցին իրենց վիճակը։ Սարսափելի ծանր է հիվանդի համար այս վիճակում ղեկավարել սեփական վիճակը, դրա համար նրանք դառնում են անօգնական այս պահին։ Թվում է, թե մահանում է, թվում է, թե սիրտը կանգնում է, շնչառությունը չի հերիքում, և այս նույն վիճակները նա TV-ով լսում է նպաստկա նաև այս հիվանդության COVID-ի ժամանակ, և դրա համար կրկնապատկվում է նրա խոճապի աստիճանը։ Իսկ եթե մարդ հասկանում է, որ այս այն սովորական իրեն դարձած պանիկ գրոհն է, խոճապի գրոհն է, և փորձի խոսել իրեն հետ, բարև պանիկ գրոհ, ես քեզ ճանաչում եմ, ես գիտեմ դու ինչի ես եկել, բայց ես քեզանից ուժեղ եմ, և ես կարող եմ քեզ հաղթահարել, և պետք է մենք նպաստենք, մեկ, երկրորդը, դեղորայքային բուժումը, որը կարող է բարձրացնել մեր էմոցիոնալ ստրեսին դիմակայելու հնարավորությունը, և այդ անքսիոլիտիկ էֆեկտով դեղորայքը, որոնք այսօր հասանելի են բարեբախտաբար, ևս պետք է ճիշտ ձեռքերում դառնան ճիշտ զենք, որպեսզի մենք այս պայքարում դառնանք հաղթող։ Եվ այդ դեղորայքը իհարկե հայտնի է, և արհեստավարժ բժիշկները կարող են իրենց հիվանդների համար ընտրեն այս հիվանդության դեպքում, որ հակադեպրեսանտը կլինի կամ անքսիոլիտիկը կլինի, որը չի վնասի իրեն կողմից տարվող բուժմանը և օրգանիզմում եղած խնդիրների։ Այստեղ էլ պետք է լինի մեր բժիշկների արհեստավարժությունը։ Արդեն ավելի կոնկրետ հարցերին անցնենք, հատուկ մեր օգտատերերի կողմից տրված։ Սիրով։ Հիվանդը 30 տարեկան է, նշում է, որ ունի կորոնավիրուսով հիվանդանալու վախեր, տանից դուրս չի գալիս, ամեն առարկային դիպչելուց հետո ախտահանում է ձեռքերը, հաճախակի չափում է ջերմությունը, օրվա մեջ առնվազն 4-5 անգամ, նույնիսկ ջերմաստիճանի միաննշան դարձածման դեպքում 36.8 զանգում է տեղամասային բժշկին, նշում է նաև, որ ունի կպչուն մտքեր, արտահայտված տագնապ։ Իհարկե, ոնց որ թե ուսանողական դեպքեր, OCD, օբսեսիվ կոմպուլսիվ խանգարման, և կպչուն մտքերի մասին է ասում, և, բայց կարծում եմ այստեղ մեղավորը կորոնավիրուսը չէր, այս մարդը արդեն մինչև կորոնավիրուս խնդիր ունեցել է, և տեղամասային բժիշկը չեմ կարծում, որ կարողանա ճիշտ ընտրություն կատարել այս հիվանդի դեղորայքային բուժման համար, որովհետև հստակ խուճապի աստիճանը և անօգնության աստիճանը այս հիվանդի զգացողությունը շատ բարձր է։ Ցանկացած ջերմաստիճանի տատանման ժամանակ դիմելու է բժշկի, պուլսի հաճախականությունը փոփոխման ժամանակ դիմելու է բժշկի, և պատկերացեք, նույն բժիշկն էլ ամեն զանգից հետո սկսելու է ասել, եղբայր, քեզ բան չի պատահել, հերիք եղավ, և այլ, և այլ, այսինքն, այս դեպքը տիպիկ այսօրվա այն թեման է, ինչի մասին մենք խոսում ենք, առաջեշ կլինի, որ ինքը իր տեղամասային բժշկից բացի շփվի հոգեբանի, հոգեբուժի, նյարդաբանի հետ, որը կարող է, վստահ եմ, ընտրել իր համար ճիշտ դեղորայքային բուժումը։ Ինքնուրույն այս վիճակից, լինի դա բիոֆիդբեք, տրեյնինգ, աուտոտրեյնինգ, դժվար կարողանա, որովհետև ստրեսը մշտական, ամենօրյա ստրեսը մնում է իր հետ։ Հեռուստատեսությունը միացնում ես, լսում ես, ուրիշ նորություն չկա, միայն սա է։ Հաջորդ հարցը այսպես է ձևակերպված. Հարցս վերաբերվում է ազգականիս, որը 75 տարեկան է, ունի զոբ, շաքար, որը տատանվում է 6-ից 11 ցուցանիշների միջակայքում։ Ներկայումս, սակայն կորոնավիրուսով վարակված լինելու վախից, նրան անհանգստացնում է գիշերային առատ քրտնարտադրությունը, որը անտանելի է դարձել, լացելու աստիճան, ես կրկնում եմ բարերը, հա, օգտատիրոջ, խնդրում եմ բացատրել, ինչով է դա պայմանավորված և ինչ խորհուրդ կտաք։ Իհարկե, չտեսնելով հիվանդին, մենք ծաղկակաղ ենք անում տված հարցից, 75 տարեկան, այսինքն մենք ունենք արդեն մի շարք կուտակած քրոնիկական հիվանդություններ։ Հստակ հիպոթիրեոզը արդեն ասվում է, որ կա, և կա շաքարային դիաբետ, որը դեկոմպենսացված է, եթե նա բարձանում է մինչև 10-11, բավականին, այսինքն ծանր շաքարային դիաբետ։
Քրտնադատության համար կարելի է մտածել մի քանի պատճառ կարող է լինել։ Առաջինը շաքարի տատանումների ժամանակ մենք չափում ենք բարձը, նա կարող է նաև իջնել եւ հիպոգլիկեմիայի ժամանակ կարող է մարդ քրտնել, հայտնի։ Այսինքն մեզ պետք է հստակ կառավարել շաքարի քանակը։ Վահանաձև գեղձի խնդիրների ժամանակ, եթե խոսքը գրում է հիպոթիրեոզի մասին, ապա պաստոզ մաշկը հայտնի, քրտնարարությունը բարձր եւս։ Եվ եթե այս բոլոր խնդիրների հետ մարդը մնում է տանը, տնից դուրս չի գալի, արև չի տեսնում, ամենայն հավանականությամբ նա ունի նաև հիպովիտամինոզ կամ ավիտամինոզ D, որի ժամանակ շատ բնորոշ են լինում այս սարսափելի վեգետատիվ ռեակցիաները գիշերային ժամերի քրտնելը, այն աստիճանի, որ մարդկանց դա իսկապես խանգարում է։ Եթե գումարենք այստեղ էլ ստրեսային վիճակը, այսինքն բարձր կորտիզոլը, ապա մենք տեսնում ենք, որ նրա քրտնելու բարձր քրտնադատության պատճառը մեկը չի լինելու։ Դա լինելու է իր էնդոկրին խանգարումները, դա լինելու է վեգետատիվ խանգարումները պայմանավորված ստրեսով եւ ամենայն հավանականությամբ ցածր վիտամին D-ով։ Ինչ անել, այս ամենը պետք է կառավարել։ Այս ամենը պահանջում է համապատասխան բիոքիմիական լաբորատորիայում հետազոտություններ, որպեսզի մենք վստահ լինենք, որն է այս օղակներից վնասված եւ համապատասխան ճիշտ մենեջմենտ անել։ Հովանես Մոյսևիչ կոնկրետ հարցնում են նաև. Հետաքրքիր զգացողություն ունեմ, ուզում եմ դուրս գամ տանից, գնամ աշխատանքի, անցնեմ իմ բնականոն հունին, բայց վախենում եմ, որ չեմ կարող նույն եռանդով աշխատել։ Զգում եմ սարսափելի հոգնածություն եւ տագնապ, որ այլևս առաջվանը չեմ լինի։ Կասեք, ինչ անել։ Բավականին ազնիվ խոստովանություն է եւ կարծում եմ ախտորոշում այստեղ ինքն է արդեն ասում, որ քրոնիկական հոգնածության համախտանիշի մասին է խոսքը։ Այսօր նա գոյություն ունի որպես հիվանդության անվանում, քրոնիկական հոգնածություն։ Մենք եւս մեկ անվանումը մենեջերի համախտանիշն է, երբ որ մարդ պատասխանատու է եւ վախենում է գործը չանի այն որակով, որին նա սովորել է եւ պատրաստ է կատարել։ Տարածուն ցավային համախտանիշը ֆիբրոմիալգիա, որի ժամանակ եւ միանում է մարմնի ցավը եւ քրոնիկական հոգնածությունը եւ վեգետատիվ խանգարումները, այս ամենը բոլորը գալիս է իրար հետ։ Համապատասխան այս մարդը իհարկե դիմում է բժշկական օգնության եւ նա պետք է ստանա բժշկական օգնությունը։ Կարծում եմ, գրագետ բժիշկը կորոշի կորտիզոլի մակարդակը, եթե նա լինի բարձր, ստրեսի քանակը լինի շատ, կխոսվի անգամ որոշակի հակադեպրեսանտների կիրառման մասին, եթե նա լինի կառավարելի, ապա բուսական դեղորայքով, հանգստացողներով։ Վստահ եմ, որ կարիք կլինի վանաձև գեղձի ֆունկցիան ստուգել եւ վստահ եմ, որ այստեղ նաեւ վիտամին D-ի եւս եւ որոշ այլ վիտամինների քանակը մեզ բավականին ինֆորմատիվ կլինի։ Այս ամենը կառավարելով մենք կարող ենք շատ արագ օգնել այս մարդուն դուրս գալ այս վիճակից։ Բայց եթե մենք բաց ենք թողում մեկ օղակը այս բողոքներից կամ ուշադրություն չենք դարձնում մի բանին, ապա այս հիվանդի մոտ մնում է ինչ-որ մի մասը չբուժված։ Եվ այս չբուժված մասը բերում է այն գիտակցության, որ նա տարապում է ինչ-որ մի հիվանդությամբ, որը ժամանակակից բժշկությունը չի կարող ախտորոշել, զարգանում է հիպոխոնդրիկ նևրոզը, եւ հիվանդը պատրաստ է հետազոտվել։ Գլխորոյ MRT-ից հետո գնա համակամպյուտեր հենտոմոգրաֆիա անի, արյան բոլոր հնարավոր անալիզները անի, որպեսզի ինքնուրույն գտնի, թե որն է պատճառը իր ցավի, իր հոգնածության։ Եթե բժիշկը կարողանա ճիշտ դեղորայքով եւ ճիշտ մոտեցումով բացահայտի խնդիրը, ապա այս հիվանդը կապակինվի եւ ամբողջ կյանք շնորհակալ կլինի այս բժշկին, որ ազատվեց վերջապես այս խնդրից։ Մեր մյուս հիվանդը 42 տարեկան կին է, հա, եւ այս հարցով եմ ես դիմում։ Այս օրերին տարապում եմ անքնությամբ, փորձել եմ տարբեր հանգստացնող աբեր ընդունել, բայց գիշերը նորից արթնանում եմ եւ հաճախակի տեսնում եմ վատ երազներ։ Ցերեկային ժամերին հիմնականում տանն եմ, համակարգչի առաջ, բայց իհարկե նաև զբոսնում եմ։ Ցերեկները զբոսնել պարտադիր, որովհետև մաքուր օդին զբոսնելը դա շատ դրական եմ գնահատելու։ Համակարգչի առաջ բոլորը պրակտիկորեն այսօր, որ անցել են հերա ուսուցմանը, լինի մեր երեխաները, թե նրանց ուսուցիչները, նստած են համակարգչի առջև։ Եվ երեկոյան վերադառնում եմ տուն եւ տեսնում եմ երեխաների կարմրած աչքերը, որովհետև ամբողջ օրը դաս են անում, չեմ կարծում, որ նույն դասատուի վիճակն էլ ավելի լավ է լինելու, ավելի բարվոք, եւ մտածում եմ, որ մենք որոշակի ինչ-որ լուծումներ պետք է գտնենք, եւ երևի թե գնահատենք ինչն է առավելագույն կարևորը,
ոչ կարևորից ազատելու, որովհետև ամբողջ օրը բոլորը համակարգչի առաջ նստած են։ Անհանգստությունը կա, մնում է, և դրա համար մարդկային շփման անհրաժեշտությունն էլ կա։ Եվ նույն հեռուստահնարավորությունները մեզ թույլ են տալիս շփվել, տեսնել մեր բարեկամներին հեռավորության վրա։ Կարողանում ենք ամբողջ ընտանիքը հավաքել հեռախոսի էկրանի վրա և շփվել, ինչ իհարկե շատ լավ է, սակայն մենք դառնում ենք այդ հեռախոսից կախյալ, և հետազոտություններ էլ կան անգամ, որ այդ էկրանից եկող լույսը նպաստում է մեր երջանկության հորմոնների պակասեցմանը։ Նայում ենք էկրանին, ապա պետք է լուսավոր էկրանի նայել, մթան մեջ չի կարելի, մեծամասնությունը հիմա հեռախոսի մեջ նայում է մթան պայմաններում, ինչը շատ-շատ խոցելի է դարձել և տեսողական ապարատը, և մեր էմոցիոնալ վիճակը։ Ասեմ ավելին, կան հիվանդություններ, որոնց դեպքում պարոքսիզմալ հիվանդություններ, էկրանի վրայի լույսի խաղը, լույս մութ, կամ կապույտ կարմիր կարող է բերել մինչև էպինոպայի։ Դրա համար այն բոլոր մարդիկ, որոնք ունեն այս կարգի խնդիրներ, նրանց ևս պետք է խորհուրդ տանք, որ էկրանը միշտ լինի լուսավորված, լինի հեռախոսինը, լինի համակարգչը։ Լույսը պետք է լինի համապատասխան, լույսի պակասը մեր համար դառնում է վտանգավոր։ Գիշերը անհանգիստ է, գիշերը վատ է քնում։ Շատ հաճախ լսում եմ, որ դրա համար նշանակվել է դեղորայք, այդ դեղորայքներն էլ այսօր ունեն իրենց նշանակման ժամերը։ Եվ կա դեղ, որը զարթնացնողն է, որ իմ արտադիր պետք է առավոտյան խմես, և կա դեղ, որը քնացնողն է, որ իմ պետք է նշանակես քնելուց առաջ։ Բժիշկները, որ անտեսում են նշանակման նրբությունները, շատ հաճախ անգամ կարող են ասել, «Այդ ձեր ասած դեղը չի էլ աշխատում, այս հիվանդին նշանակում եմ քնելուց առաջ, ընդհանրապես չի քնում, նշանակում եմ մի դեղ, որ առավոտյան շուտ պետք էր նշանակվի, որ մարդուն արթնացներ, ստիմուլ տար, որ նա գնա, աշխատի, ստեղծի, կամ էլ քնաբերի առավոտյան նշանակելով, ասում է, բժիշկ ջան, ամբողջ օրը քնած եմ, շշմած եմ, երբ որ գալիս է քնելու ժամանակը, նոր արթնանում եմ ու գիշերը վատ եմ քնում»։ Այսինքն մենք բժիշկներս պետք է հարգենք այն բոլոր ուղեցույցները, որոնք ստեղծվել են բազմաթիվ, բազմամյա հետազոտությունների հիման վրա։ Եվ կան դեղորայք, մանավանդ հոգեմետ դեղորայքը, որոնք մեր էքսպերիմենտից դուրս պետք է լինեն, մեր փորձառությունը ոչ մի բան չպետք է մեզ ասի։ Այս դեպքը, որպեսզի լինենք անվտանգ նշանակման սահմաններում, մենք պարտավոր ենք հարգել բոլոր ուղեցույցները։ Հետաքրքիր հարց ունենք։ Հեռուստացույցով կամ ինտերնետով կորոնավիրուսի մասին վատ լուրեր լսելու ժամանակ ընկնում եմ մի սարսափելի պանիկ վիճակի մեջ։ Աննկարագրելի վախ է սկսվում մոտս, շունչը սկսում է կտրվել, վատ մտքերից քիչ է մնում խելագարվեմ, սրտիս աշխատանքը արագանում է, ունենում եմ զգացողություն, որ սիրտս դուրս կթռնի կսկավանդակից, ճնշումս է բարձրանում։ Այդ վիճակը տևում է մի քանի րոպե, հետո անցնում եմ։ Ինչ կարող եմ անել այդ վիճակի մեջ այլևս չընկնելու համար։ Կարծում եմ այս հարց տվողը, եթե մեզ հիմա լսում է, կհասկանա, որ մենք իրեն վիճակը արդեն մի քանի անգամ նկարագրեցինք, և ինչ է զարգանում, այսինքն վատ լուրը լսելով, արագ մեր վեգետատիվ նյարդային համակարգը սիմպատիկ կրիզի է բերում, ադրենալին, նոր ադրենալինի քանակը շատ բարձրանում է, որը բերում է ճնշման բարձրացման և տախիկարդի հաճախասրտության։ Այս դեպքում, երբ որ նա շատ կտրուկ է բարձանում, մեր մոտ նաև ստրեսն է ավելանում, և հիվանդը, որը գիտակցում է, որ ճնշումը բարձրացավ, սիրտը արագ-արագ աշխատում է, նրա մոտ զարգանում է տիպիկ այն, ինչ որ ասվեց, պանիկ գրոհը, խուճապի գրոհը։ Խուճապի գրոհի ժամանակ օդը չի հերիքում, կոկորդում օդ արմարմին է, ձեռքերը սառել են, սպազմ է, մատերը չի կարողանում շարժի, և այդ պահին նրանք իսկապես դառնում են անօգնական, խնդրում են, աղաչում են օգնության համար։ Եվ կապ չունի, դու բժիշկ ես, վարորդ ես, կին ես, տղամարդ ես, զինվոր ես, նախարար ես, խուճապի գրոհը կարող է պատահել բոլորիս հետ։ Եվ այդ դեպքում ուղղակի պետք է ճիշտ գիտակցել, որ սա խուճապի գրոհն է, և ճիշտ որոշել, ինչով մենք կարող ենք իջացնել ստրեսի մակարդակը։ Եթե կոնկրետ այս ազնվորությունը
պատմեր շարունակությունը, պետք է ասել դրանից հետո նրա մոտ զարգանում է հաճախամիզություն, որտեղ այդ ադրենալինը մենք պետք է միզենք, կեղտոտենք դուրս գա մեր մեջից, կամ անգամ լուծ կարող է առաջանալ, որ լուծվի խնդիրը։ Եթե կա այսպիսի խնդիրներ, ապա պետք է դիմել համապատասխան բժշկի, մասնագետին, որը կկարողանա ճիշտ ախտորոշել և ճիշտ դեղորայք ընտրել։ Կառավարելի է, ցավոք սրտի սահմանափակված հնարավորությունները այսօր, դեղորայքային բուժման, ֆիզիկական ակտիվության, սակայն երբ որ հիվանդը գիտակցում է, որ իր խնդիրը ոչ թե հիվանդություն է, այլ վիճակ է, նա կարողանում է նաև հաղթահարել այս իրավիճակը։ Իհարկե, ավելի դժվար է բուժել գոյություն չունեցող հիվանդությունը, դրա համար խորհրդատվությունը և խոսքը զրույցի հիվանդի հետ պետք է լինի բոլոր հարցերի պատասխանով, մինչև վերջի սիմպտոմի զարգացման մեխանիզմ բացատրելով, և գիտակից մարդը կհասկանա, որ ինքը կարող է անել ամեն ինչ կառավարելով իր վիճակը, որ չզարգանա պանիգրոհը։ Անխուսափելի, մենք դեռ շատ ենք լսելու վատ լուրեր այս հիվանդության մասին, դա անխուսափելի է, և դրա տակ մենք պետք է նաև գտնենք մեր ապրելու, ստեղծելու հնարավորությունների շարունակությունը։ Եվ միշտ հիշելով, որ պոզիտիվ մտածելով մենք կարողանում ենք, նպաստում ենք էնդորֆինների քանակի ավելացմանը և ստրեսի, վտանգավոր ստրեսի մակարդակի իջեցմանը։ Բայց սեփական անվտանգությունից ելնելով, դիմակ, ձեռնոց, լվացվել, խուսափել, այդ ամենը շատ-շատ կարևոր է։ Բացի դրանից, մենք պետք է վերջապես զարգացնենք մեր մոտ այն բարձր կուլտուրան, ինչը, օրինակ, տեսեք, երկրներ կա, որ ուղղակի սահմանափակումները մինիմալ են, բայց մարդիկ տնից դուրս չեն գալի, մարդիկ քիչ են շփվում, մարդիկ փողոցում չեն հազում, չեն փռշտում, ջերմություն ունենալու դեպքում դիմում են բժշկի։ Այսօր ես գիտեմ դեպքեր, երբ որ մարդիկ ջերմություն ունենալով թաքցնում են, խուսափում են, որովհետև այնքան շատ է բացասական ինֆորմացիան և այնպիսի անգրագետ ձևով է ներկայացվել, որ բանալ գրիպը, միանգամից COVID, կոկորդի բորբոքումը COVID, հարբուխը COVID, ապրիլ ամիսն է, այն եղանակն է, օրվա մեջ տատանվում է, սառում, տաքանում, անձրև, հիշեք, բոլորս էլ այս սեզոնին գոնե մի անգամ մրսում էինք, հիվանդանում էինք, գոնե մի քանի օր, և հիմա մարդ, երբ որ ունենում է ջերմության բարձրացում, նա արդեն վախեցած է, սարսափած է, որտեղ չի լուսաբանվում այնպես, թե ինչ է լինելու նրա հետագա ընթացքը, իզոլացնելու են, երեխաների հետ ինչ է լինելու, իր հետ ինչ է լինելու, այ եթե մենք տեսնենք այս բոլոր զարգացումները և վերջակետը, ապա կարծում եմ մարդիկ կգրահասկանան և գրագետ ձևի կմոտենան իրանց ունեցած բողոքներին։ Այլ կերպ մենք տեսնելու ենք դեզերտերներ, որոնք թաքցնում են, փախչում են, խուսափում են և պոտենցիալ հիվանդությունը տարածողներ։ Եվ եթե բոլորը կարողանան վստահ ստուգվեն, իմանան իրենց առողջական վիճակը կապված COVID-ի հետ, կարող ենք որոշում կայացնել, որ այն մարդիկ, ովքեր հիվանդ չեն, գնան աշխատանքի, որովհետև մենք դադարեցնելով աշխատանքը, գնում ենք դեպի տնտեսական ճգնաժամի, առողջապահականը ոնց որ թե լուծվում է, սակայն տնտեսական ճգնաժամը բերելու է ավելի բարդություններ, ավելի ծանր հետևանքների, որովհետև հայտնի է, որ երբ որ մարդիկ չեն աշխատում և ավելանում է անաշխատանքության քանակը, ամեն մի տոկոսի դեպքում ավելանում է ինքնասպանության մի դեպք, 100 վերսպնակչության։ Այսինքն մենք, եթե կարողանանք զբաղացնել մարդկանց, ևս կարող ենք լուծել և պրոֆիլակտիկա անել ևս մեկ մի սարսափելի ծանր բեռ։ Դա էլ պակաս կարևորություն չունի։ Մեր հաջորդ հարցը, շատ զգայուն եմ և դյուրագրգիր, ուզգում եմ անընդհատ հոգնածություն, մարմնի տարբեր հատվածների ցավ, մասնավորապես գլխացավ, ունեմ նաև սրտխփոց։ Արագ սրտի զարգերը անհանգստացնում են, մտածում եմ հնարավոր է դա միայն նյարդային բնույթի լինի։ Մեր ամբողջ այսօրվա զրույցը նույն բանի մասին էր, եթե նկատում եք, երբ որ ստրեսը մարմնավորվում է և մշտական ստրեսը բերում է այս վիճակին, որը կոչվում է ավտոնոմ դիսֆունկցիա կամ վեգետոանոթային դիստոնիա, երբ որ ստրեսի պատճառով զարգանում են այս բոլոր բողոքները։ Տեսեք, մենք տարբեր անվանումներ ասացինք, և մեզ հարցադրողները բոլորը ամեն մեկը իր ձևի, բայց սակայն պատմում է նույն իրավիճակը։
Դա է խնդիրը, որ մեր վեգետատիվ համակարգը դառնում է անկառավարելի։ Մենք նրան չպետք է զգանք։ Չէ՞ որ սովորական կյանքում մենք ոչ մի անգամ չենք հաշվում, մենք 16 թե 18 թե 20 անգամ շնչեցինք եւ մեր քրսկավանդակը կատարեց այդ համապատասխան քանակի էքսկուրսիաներ։ Պուլսը մենք չենք շոշափում, անընդհատ որ իմանանք 60-ներ, 70-ներ, թե 100-ներ։ Մենք սկսում ենք վեգետատիվ նյարդային համակարգը նկատել նրա դիսֆունկցիայի դեպքում։ Օդը չի երիկում, սիրտն է արագ աշխատում, զարկերակային ճնշումն է բարձանում կամ հակառակը իջնում, աղիներն են արագանում գործունեությունը, միզելու ցանկությունն է առաջանում։ Այս ամենը ստրեսի ժամանակ եղած խախտումներն են, եւ մեր նպատակը պետք է լինի կառավարելի դարձնել այս ամենը։ Կառավարելի համապատասխան տեղորայքով, համապատասխան խորհրդատվությամբ։ Եվ փորձեմ ընդհանուր ձևակերպել հաճախ տրվող մասնագետների նույնիսկ կողմից տրվող հարցերից մեկը։ Ինչքանով էֆեկտիվ եւ տեղին է նշանակել հակադեպրեսանտներ, հանգստացնողներ, հակատագնապային պրեպարատներ այն դեպքերում, երբ որ առաջին անգամ է տագնապային վիճակի մեջ հայտնվում հիվանդը, եւ որ խմբի պրեպարատն է ավելի նախընտրելի այս դեպքերում։ Շատ բարի։ Իհարկե այսպիսի զրույցի ժամանակ մենք չենք կարող տալ ոչ մի դեղատոմս։ Դա ազնիվ չի լինի եւ դա անպատասխանատու կլինի մեր բազմաթիվ հիվանդների նկատմամբ։ Դեղը պետք է ընտրի բժիշկը համապատասխան զրույցի ծննելուց, քննելուց հետո, միայն եւ միայն։ Հաշվի առնելով էմոցիոնալ ծանր վիճակը, նախընտրությունը պետք է տալ այն դեղորայքին, որոնք հիմնականում ունեն եւ հակադեպրեսիվ և հակատագնապային ազդեցություն։ Նրանք հայտնի են։ Եվ բժիշկը, որ ունի ընտրություն դեղորայք նշանակելու, պետք է ինքը ընտրի այդ դեղը։ Ինքնաբուժությունը բացառվում է, որովհետև ինքնուրույն ընտրել այդ կարգի դեղորայքը ոչ ոք չի կարող։ Այստեղ անպայման պետք է դիմել համապատասխան բժշկական օգնության։ Դեղորայքի նշանակման ձևը, դեղականակը, դոզայի ավելացումը պետք է կատարվի միայն արհեստավարձ ձեռքերով։ Եվ կոչ եմ անելու այն բոլոր հիվանդներին, որոնք սկսում են դեղորայքային բուժումը, չակնկալեն, որ 1-2 վարկյանում կամ օրվա ընթացքում ստանանք լավացում։ Անհրաժեշտ է մոտ 2 շաբաթ ժամկետ, որպեսզի դեղի քանակը արյան մեջ հասնի անհրաժեշտ կլինիկական քանակին, և մենք տեսնենք դեղորայքի դրական ազդեցությունը։ Եվ մեր օգտատերերին շատ անհանգստացնող հարցերից մեկը, ինչպես դիմակայել այս կորոնավիրուսային տագնապային իրավիճակին, արդյոք կորոնավիրուսը դատավճիռ է։ Եթե մենք կարողանանք պահպանել առողջ ապրելակերպը, նորմալ իմունիտետը, շատ հաճախ մենք շատ թեթև պետք է տանենք սա։ Եվ իմունոկոմպրոմայզ մարդիկ պետք է որ քրոնիկական հիվանդություններով, այլ խնդիրներով ավելի ծանր տանեն։ Սակայն բոլորը պետք է հասկանան, որ ոչ տարիքը, ոչ ունեցած հիվանդությունների ճամփրուկը դեռ մահապատիժ չեն։ Եվ այս վիրուսը, եթե կա, դա չի նշանակում, որ նա եկել է տանի 70 տարեկաններին, շաքարային դիաբետով կամ սիրտանոթային հիվանդություններով հիվանդներին։ Խոսքը դրա մասին չէ։ Կարելի ունենալ քրոնիկական հիվանդություն, լինել ծեր եւ հաղթահարել այս վիրուսը եւս։ Ուզում եմ մեր բոլորի անունից շնորհակալություն հայտնել ձեզ, կրկին Հովհաննես Մորիսովիչ, ժամանակ տրամադրելու եւ շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Համոզված եմ, որ իսկապես մեր օգտատերերից, մեր բժիշկներից շատերը գտան իրենց հուզող հարցերի պատասխանները այսօր։ Եվ վերջում, եթե ունեք ամփոփիչ խոսք, սիրով կլսենք ձեզ։ Այս իրավիճակը, որ հիմա տիրում է, ես գնահատում եմ որպես պատերազմ։ Եվ մենք բոլորս պետք է լինենք մի թիմում, հիվանդ, բժիշկ, բուժաշխատող, ընտանիք, որը պայքարում է մեկ թշնամու դեմ, թշնամին հայտնի է։ Եվ միայն համատեղ ուժերով մենք կարողանանք հաղթահարել այս հիվանդությունը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորից, մեր բոլոր օգտատերերին։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այսօր մեր հյուրներ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Նյարդաբանության ամբիոնի վարիչ, դոկտոր պրոֆեսոր, Աստիկ Բժշկական Կենտրոնի Նյարդաբանական Ծառայության ղեկավար Մամվելյան Հովհաննես Մորիսովիչը։